Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք Հայաստան Դաշինքի անդամ գնդապետ Սայաթ Շիրինյանին։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Այսօրվա մեր զրույցը կսկսենք երեք և այսօր տեղի ունեցած իրադարձություններով, ինչպես արդեն տեղյակ են շատերը և նաև մենք, աղք Արմեն Գրիգորյանը երեք հայտարարեց, որ Գորիս կապան ավտոճանապարհի վրա Ադրբեջանը տեղակայելու է Մաքսակետ, փաստացի ճանաչվում է որպես Ադրբեջանի տարածք, այդ բանը վերհաստատեց այսօր կառավարության նիստում նաև վարչապետը և կառավարության դիմաց տեղի ունեցավ դիմադրության շարժում, հա բողոքի ակցիան դեմ այդ հայտարարությունների, որին որպես արձագանք ոստիկանությունը բռնի ուշքի իրարելով մի քանի տասնյակ քաղաքացիների բերմանի ենթարկեց։ Սկսենք ճանապարից, հա։ Դուք տեղյակ եք, ինչ հիմքով անվտանգության խորհրդի քարտուղարը, վարչապետը Գորիս կապան ճանապարհի այդ հատվածը համարում են Ադրբեջանի տարածք։ Շատ բարի, տեսեք, հայտարությունը ընդհանրապես երեք եղավ, որ Մաքսակետ են տեղադրելու, բայց արդյոք այդ հայտարությունը մեզ համար անսպասելի էր։ Վստահաբար ասեմ, ոչ, այն ժամանակահատվածում, երբ որ Նիկոլ Փաշինյանը արդեն այդ տարածքն են անվանում էր ադրբեջանական անվանումներով, ես անգամ Facebook-յան մի գրառում արեցի, որ Գորիս կապան ճանապարհահատվածը կգործի այնքան ժամանակ, քանի դեռ պատրաստ չի գրունտային ճանապարհը, որովհետև արդեն իսկ հստակ էր, արդեն իսկ հստակ մեզ ինչն ինքը փոխանցեց, որ կան այլընտրանքային ճանապարհներ, կան գրունտային ճանապարհ։ Պատահական չէր նաև Նիկոլ Փաշինյանի այս վերջերս կատարած այցը կապան, դա ոչ թե պայմանավորված է ինչ-որ ԿՊ-ից որևէ մեկի հուղարկավորությանը մասնակցելու, այլ ինքն է ուղղակի իր անձամբ աչքերով գնաց, համոզվեց, տեսավ, որ այլընտրանքային ճանապարհ այլևս պատրաստ է, և իր եղբորը Ալիևին հստակ փոխանցեց այդ մեսիջը, որ մենք արդեն այլևս պատրաստ ենք, և դու կարող եք այդ մաքսակետերը տեղադրել։ Սա ուղղակի խայտառակությունը, տեսեք, խոսում է սահմանագծման և սահմանազատման մասին, դա դեռևս որոշումը կայացված չի, բայց Նիկոլ Փաշինյան կոչված այս տահակը ըստ էության միանձնա ինքն է որոշում, թե Հայաստանի որ տարածքը պետք է զիջվի։ Ըստ էության դա այդ զիջումը արդեն ամիսներ առաջ արդեն տեղեր ունեցել։ Բայց իրավական հիմք կա, դե յուրե որպես այդպեսին իրավական հիմք չկա, բայց դե ֆակտո մենք արդեն զիջել ենք, եւ ընդ որում ինչպես է մատուցում նաեւ հասարակության, հա, որ եթե մենք չզիջենք, բայց եթե չզիջենք, ուրեմն պատերազմ կլինի, եթե մենք չզիջենք, ուրեմն սա տեղավորվելու է այլևս մեղրի միջանցքի տրամաբանության շրջանակներում։ Ասում են, դրա փոխարեն միջանցք է ուզում Ադրբեջանը, մենք չենք տալիս։ Այսինքն նշանակում է ցանկացած պահանջատիրության Ադրբեջանը մենք ուրեմն պատրաստական են այս իշխանությունները որևէ զիջումների։ Այս զիջումները շարունակական բնույթ են կրելու և պիտի հասարակությունը պատրաստ լինի, եթե իսկապես ինքը պատրաստ է, որ մեր Հայաստանի տարբեր տարածաշրջաններից մեկ զիջումների են գնալու։ Տեսեք, աղ քարտուղարը ինչպեսի, ասենք, ես ուղղակի սրան ցինիզմին, լկտիությանը ես չեմ կարողանում ուղղակի բարեր գտնել և անգամ եթերային բարեր գտնել, որ ճիշտ կարողանաս ձևակերպումները տալ։ Ինչ է նշանակում մեր Հայաստանի, մեր ինքնիշխան Հայաստանի տարածքով, այլևս ասում է քաղաքացիները ճիշտ ընթացակարգի վերաբերյալ դեռևս Ադրբեջանը ոչինչ չի ասել, բայց կարծում է ինքը, որ որոշակի վճարների պարագայում մեր քաղաքացիները կարող են այդպես ազատ երթևեկել։ Մեր տարածքով երթևեկելու համար վճարում ենք։ Այո, մեր տարածքով, մեր ինքնիշխան տարածքով, մեր Հայաստանի Հանրապետության սահմաններից Հայաստանի Հանրապետության քաղաքացին անցնելու համար պետք է վճարի։ Եվ տեսեք, դեռևս այս տարվա սեպտեմբերի 15-ին, ինչ խոսում եմ, ես ասում եմ փաստերով և շնորհակալ կլինեմ, երբ որ հասարակությունը ինքն էլ փորձի ստուգել, սեպտեմբերի 15-ին նույն Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հստակ ասաց, որ մենք ունենք որոշակի պայմանավորվածություն, որ այդ տարածաշրջանով մեր քաղաքացիները և բեռնափոխադրումները պետք է անարգել տեղի ունենան։ Իսկ սա մեկ անգամ ևս ցույց է տալիս, որ իրենք ունեն որոշակի պայմանավորվածություններ, և այս պայմանավորվածությունների արդյունքում է, որ մենք գնում ենք զիջումների։ Այսինքն սինխրոն են աշխատում Ալիևը և Փաշինյանը։ Միանշանակ սինխրոն, և իրեն իրար մեկը մյուսին փոխանցումներով աշխատում են ի վնաս Հայաստանի։ Եվ այստեղ այլընտրանք մենք չունենք։
մենք պիտի կարողանանք, եթե պատրաստ ենք զիջումների, խնդրեմ, ուրեմն մենք իսկապես պատրաստ ենք, մենք արժանապատվություն չունենք, ինքնասիրություն չունենք, եւ Ադրբեջանը, այսինքն, եթե այս պահի դրությամբ իրենք մաքսակետեր են տեղադրում այդ հատվածում, ցանկացած պահի ինչ որ մի հատվածում Հայաստանի սահմանների ինչ որ մի հատվածում կարող են մաքսակետեր տեղադրել։ Եվ պատկերացնում եք, այս իշխանությունները անկան դիմադրություն չունեն, դիմադրողականություն չունեն, որ ինչ են ասում, որ մենք էլ ի պատասխան այդ մաքսակետերի մենք էլ կտեղադրենք մաքսակետեր։ Բայց համար անհասկանալի է, հա, այդտեղից ով է անցնում, ի՞նչ համար անցնում։ Դա նույնն է այն տրամաբանությամբ, որ ասենք Կոմիտասի Պողոտայում կամ Աշտուցի Պողոտայում մաքսակետեր տեղադրեք, ո՞ւմ համար եք տեղադրում։ Իդեպ հետաքրքիր էր, որ հանրային հեռուստաընկերությունը հայտարարեց, որ ասֆալտապատումը ավարտված է, եւ հենց երեկոյան ասեց աղքարտուղարը, որ արդեն ճանապարհին տեղադրվելու են մաքսակետեր։ Ես դրա համար եմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը ինքն իր աչքով էր ուզում համոզվել, պատրաստ է ճանապարհը, պատրաստ է, եւ ինքը եղբորը, իր հարազատ եղբորը այլևս կարելի ասել, ուղղակի այդ մեսիջը փոխացեց, որ մենք արդեն պատրաստ ենք, դուք հանգիստ կարող եք մաքսակետերը տեղադրել։ Բայց այլընտրանքային ճանապարհը ըստ էության հարմար չէ Բեռնատարերի կցորտիչով Բեռնատարերի համար, եւ խնդիրը չի լուծում, հա, Հայաստանի։ Գիտեք, դա հարցի մի կողմ է, տրանզիտային կարողությունները։ Բնականաբար բավականին խոնջընդոտող հանգամանքներ այնտեղ կան, բայց դա հարցի մի կողմն է։ Հնարավոր է նաև այնպիսի ճանապարհներ ստեղծել այլընտրանքային, որ այդպիսի խոչընդոտներ չլինեն նաև Բեռնատար ավտոմեքենաների համար, բայց խնդիրն էստեղ առաջնահերթը թե մեր տարածքում, մեր ինքնիշխան տարածքում Հայաստանի Հանրապետության սահմաններում մաքսակետ է դնում այլևս Ադրբեջանը։ Հիշում եք, նաև նախագահ Քոչյանը մի անգամ իր ելույթներից մեկի ժամանակ ասաց, որ չպետք է այդպես լինի, որ Ադրբեջանը մեր օրակարգը թելադրի։ Այսօր Ադրբեջանն է թելադրում մեր օրակարգ, Հայաստանի Հանրապետության օրակարգը նա է թելադրում։ Հայաստան Դաշինքը հայտարարությամբ հանդես եկել այս առումով, դատապարտել էր գործողությունները կամ իշխանության անգործությունը այս առումով։ Պարոն Շիրինյան, հիմա հավաքի, խաղ հավաքի հետ կապված ոստիկանությունը միշտ ուժեղ կիրառում եւ հավաքում է, այսպես ասած, եթե այդ բառը օգտագործենք, խաղ հավաքի մասնակիցներին։ Սա իշխանության վախի դրսևորում է, թե այլ բան է։ Ես հիշում եմ, որ այսպես ասած նախկինների ժամանակ հենց Նիկոլ Փաշինյանը իր մամուլով եւ իր համակիրներով քննադատում էին նախկիններին ոստիկանապետություն ստեղծելու մեջ, հա, բայց հիմա մենք տեսնում ենք առավել քան ոստիկանապետություն, հա, համատարած ոստիկաններ եւ միշտ գործողություններ։ Գիտեք, մենք այսպիսի իրավիճակ, այսպիսի բարոյալըքված արժե զրկված ոստիկանություն երբևիցե չենք ունեցել։ Ես ցավով պիտի դա արձանագրեմ, որովհետև ես շատ երկար տարիներ աշխատել եմ ոստիկանության համակարգում, ավելին ասեմ, ես ինքս միշտ եղել եմ ոստիկանի պատվի արժանապատվության այն պահապանը, կարելի ասել, որտեղ ղեկավարել եմ այն ծառայությունը, որը մշտապես աշխատում էր ոստիկանության հեղինակության բարձրացման համար։ Այսպիսի ոստիկանություն մենք չենք ունեցել։ Իսկապես այս բռնաճնշումները, տեսեք, այնպիսի պրիմիտիզմի են հասցրել ուղղակի, բերման են ենթարկում քաղաքացիներին, ըստ էության չպատճառաբանելու ինչու համար, ասում են ոստիկանի օրինական պահանջը չկատարելու համար։ Ես ուսում եմ նաև այսպես կոչված ոստիկանապետ Վահե Ղազարյանին եւ մնացածներին ասել, որ դուք ապօրինի գործողություններ եք կատարում, այսքան ուղղակի սա տգիտության արդեն վերջին աստիճանին, քաղաքացուն բերման ենթարկելու համար պիտի դու հստակ ներկայացնես, թե որ ոստիկանի որ օրինական պահանջը չկատարելու համար։ Հասկանում եք, իրանք հասել են մակարդակի, ինքնապորինություն է անում, եւ այդ ապորինությունը պատճառաբանում է, ասում է, դիմեք լրատվական ծառայություն, լրատվական ծառայությունը ձեզ կմեկնաբանի։ Ինչ պիտի մեկնաբանի, երբ որ դու հրապարակից քաղաքացուն բերման ես ենթարկում, դու մինչև բերման ենթարկելը հստակ պիտի ներկայացնես քաղաքացուն, թե ինչի համար ես դու նրան բերման ենթարկում։ Չկա հայտարարությունը նաև այս հիշում եք կային այսպես կոչված մարդու իրավունքների պաշտպանության զբաղվող հասարակական կազմակերպություններ։ Հիմա ես դրանց անվանական, որ ասեմ, շատ երկար կտևի, այդ ես ուզում եմ դրանց այդ գրանտակերներին ուզում եմ ասել, բա մարդու իրավունքները չի ոտնահարվում, բա այն Վարդգես Գասպարից սկսած, որ գալիս էին ասֆալտին փռվում էին, բա դուք ու՞ր եք, էլ սակունցներ, էլ ես իմ Ստոպիկ Սաֆարյաններ, բա ու՞ր եք։
Մարդու իրավունքների պաշտպանությամբ է զբաղվում։ Մենք դեսեք ոտնարվում է խաղաղ հավաքների իրավունքը քաղաքացիների։ Եթե ավել միանշանակ, միանշանակ եւ պիտի ասել, որ դեսեք ոստիկանությունը շարունակելու է իր բիրտ ճնշումները, բայց այստեղ մենք պիտի կարողանանք համախմբվել, համախմբվելու արդյունքում որպիսի հնարավորություն այլևս նրանք չունենան մեր քաղաքացիներին բերման ենթարկելու։ Մենք պիտի կարողանանք պարալիզացնել նաև ոստիկանության աշխատանքը, եթե իսկապես մենք ուզում ենք եւ իսկապես մենք մտադրված ենք հասնել վերջնական մեր արդյունքին, որ կարողանանք սրանց ուղակի դուրս շպրտենք իրենց աթոռներից։ Իսկ ինչ է կարծում, ուզում ենք, պատրաստ ենք գործողությունները։ Վերջի մեր հանդրահավաքը ցույց տվեց այնուամենայնիվ, որ մենք ունենք արժանապատվություն, կա հայի տեսակ, որը չի կարող եւ պատրաստ չէ հանդուրժել այս իշխանություններին եւ ինքը պատրաստ է պայքարել, բայց արդյոք մենք բոլորս պատրաստ ենք եւ նաեւ պիտի անդրադառնամ այսպես կոչված ընդդիմության ընդդիմադիրներ կոչեցյալներին, հա, ովքեր որ համակարգչի ստեղնաշարը գրկած եւ փորձում են քննադատել Հայաստան Դաշինքին։ Լավ, Հայաստան Դաշինքը իրենք իրենց քննադատություններով, երբ որ պահանջներ են ներկայացնում Հայաստան Դաշինքին, ակնհայտ է, որ իրենք ընդունում են, որ Հայաստան Դաշինքն է այն քաղաքական ուժը, այն կապիտալ ունեցող ուժը, որ կարող է այսօր ընդդիմանալ եւ կարող է այսօր համախմբել եւ իրականացնել իշխանապողություն, բայց ես չեմ կարողանում հասկանալ իրենց դիրքորոշումը, երբ որ որևէ գործողություն չեն կատարում։ Մեղադրում են, ասենք, նախագահ Քոչայրյանին, մեղադրում են Հայաստան Դաշինքին, եւ ինչի համար եք մեղադրում, մի հատ փորձենք հասկանալ։ Եթե մեզ գործողություններ չանելու, նաեւ իշխանապողության չգնալու, հա, եթե այսպես ընդունենք, եթե մեզ մոտ ինչ որ մի բան այնպես չի ստացվում ձեր իրենց պատկերացումներով, ապա խնդիր չեմ տեսնում, եթե մենք բոլորս կողջունենք, մենք բոլորս կողջունենք, եթե իրենք փորձեն համախմբել։ Ես մի քանի անգամ ասել եմ եւ մեկ անգամ եւս վերահաստատում եմ այդ հանգամանքը, որ ես ինքս կմասնակցեմ իրենց հանդրահավաքներին, որը միտված է լինելու այս իշխանություններին դուրս շպրտել, բայց ցավոք սրտի իրենք ոչինչ չեն ձեռնարկում եւ փորձում են մեզանից պահանջել։ Սա ուղղակի խայտառակություն է։ Դա գործողությունների չգնալու մեջ մեղադրելով հանդերձ, ով է իրենց խանգարում գնալ գործողությունների իրենց պատկերացրած այդ տրամաբանության շրջանակներում։ Խնդիրը նրանում է, որ մենք պիտի փորձենք հասկանալ ինչ է նշանակում գործողությունը։ Հանդրահավաքի ժամանակ, միջև հանդրահավաքը սկսելը, իհարկե մեր համակիրներն էին, բայց մենք խոսում ենք կային մարդիկ, որ ասեն գործողության մասին էին խոսում, իսկ իրենք էլ անգամ հստակ չեն պատկերացնում, ինչպես օրինակ մեկն ասեց, չենք կարող, չենք հանդրահավաքից հետո ասենք գնալու տուն, չենք կարող գնալ կառավարության դիմաց կանգնել եւ պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Լավ, պահանջեցին եւ Նիկոլ Փաշինյանը այդ պահին ճամպրուկները վերցրեց եւ գնաց, ասեց, քանի որ ժողովուրդն եկել է եւ գնում եմ։ Այստեղ պետք է ինչի խոսքը գնում է համախմբվան, միասնական ճակատով հանդես գալու։ Երբ որ լիներ այսօր, հա, հանրապետության հրապարակում լինեին ոչ թե 1000 կամ 2000, չգիտեմ քանակը որքան էր, այնուամենայնիվ, եթե լիներ 15000, 20000, 30000, 50000, այս ժամանակ ոչ միայն ոստիկանները չէին կարող բերման ենթարկել որևէ մեկին, այլ ընդհանրապես կպարալիզացվեր, կմեկուսացվեր ոստիկանությունը։ Եվ մենք կարողանային գործողություն էին ուզում։ Այսօր հենց Գեղա Մանուկյանը ինքն ասաց, որ հիմա մենք փորձելու ենք մտնել կառավարություն, ըստ էության որպես ազգային ժողովի պատգամավորներ նրանք անարգել պիտի կարողանան մտնել կառավարություն։ Սա թույլ չտվեցին, բայց սա եւ կարելի է ասել գործողության մեկնարկ էր։ Ապա ինչու այդ այսպես ասած ընդդիմության ընդդիմադիրները չշտապեցին հանրապետության հրապարակ։ Եվ դրա համար այդպիսի մերկա պարանոց հայտարարությունները ուղղակի շատ վտանգավոր են։ Մենք պիտի իսկապես համախմբենք եւ այդ տրտընջալը, նվնվոցները, ինչ որ քննադատությունները գոնե մեկ անգամ, գետ մեկ անգամ, եթե մենք կարողանանք իսկապես համախմբել, միասնական ճակատով հանդես գալ այս իշխանությունը, այս դավադիր իշխանություններին դուրս շպրտեն, ընդամենը 1-2-3 օրվա խնդիր է։ Հասարակությունը պահանջ ունի փոփոխությունների եւ այդ պահանջը ինչպես է դրսեւորվում։ Այսինքն ակտիվության մասին եմ ես խոսում, հա, միգուցե շատերը դժգոհ են, նույնիսկ Փաշինյանի աջակիցները, բայց կարծես այդ դժգոհությունը, այսպես ասենք, խոհանոցներից դուրս չի գալիս։
Գիտեք, ոչ թե դժգոհ են, ուղղակի այս իշխանությունների նկատմամբ ատելությամբ են լսված։ Երբեք որևէ նախկին իշխանությունների ժամանակ չի եղել այսպիսի գեներացված ատելություն, որ պատրաստ են ուղղակի բսկտել այս իշխանություններին, պատրաստ են ուղղակի, չգիտեմ, ուղղակի սատկացնել սրանց։ Բայց ես ասեմ դրան նաև, որ ես կոմ չեմ, որ սրանց սատկացնեն, հա, ինչի համար, որտև մեզ պետք է բացահայտել այն ողջ շղթան, որտեղից են սրանք բերվել, որտեղից սրանք ներդրվեցին և որտեղ էր այն կադրային բազան, որ շատ կարճ ժամանակահատվածում համալրվեցին և ազգային ժողովում և կառավարություն։ Ինչ վերաբերում է հասարակության պատրաստ լինելուն, այո, հասարակությունը պատրաստ է, բայց ցավոք սրտի դեռևս այն մակարդակի մեկ չենք հասել, միգուցե դեռևս չենք կարողացել, մեզ ասում են ինչպես պիտի հասարակությանը համոզվ, որ հասարակությունը ոտքի կանգնի և համախմբվի, համոզելու որևէ խնդիր ես չեմ տեսնում, մենք ներկայացնում ենք ճշմարտությունը, իսկ այդ ճշմարտությունը իրենց աչքի առաջ է, իրենց այս դավադիր իշխանությունները ինչ որ անում են ըստ էության, մենք ներկայացնում ենք, մենք փորձում ենք ճշմարտությունը հասցնել հասարակությանը, իսկ եթե իրենք այլևս այդ գիտակցության չեն գալիս, ճիշտ է, հասարակական այդ գիտակցությունը դեռևս պարոն Շերինյան չեն գալիս, հա, դա ներկայացնում է ակնհայտ է, հա, Հայաստանի տարածքները զիջվում է, դա ապացուցելու կարիք էլ չկա, հա, բայց հասարակության մոտ կարծես ապատիկ տրամադրություններ կա, հա, ասում եմ ոչինչ, դա ոչ մի քիչ էլ այս կողմից զիջեն, գիտեք, տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ իրենք փորձել են քննադատել և վարկաբեկել այն ուժերին, ովքեր որ որոշակի հնարավորություն ունեն իշխանափոխության։ Այս պարագայում էլ տեսեք, քննադատում են նախագահ Քոչարյանին, ըստ էության ես ինձ համար շատ զարմանալի և ապշեցուցիչ, երբ որ քեզ պետություն տվել, պետականություն, արժանապատվություն, հողերն է ազատագրել, այսինքն քննադատում ես մի անձի, որը քո արժանապատվությունը վերականգնել, նախագահ Քոչարյանի ժամանակ երբևիցե որևէ մեկը պատկերացնում է, որ մեր երկրի սահմանները այսքան անվտանգ կարող են լինել, եւ որ դու քո Հայաստանի սահմաններով չկարողանում անցնել, երբ որ դու տնտեսություն ես զարգացրել։ Ես համոզված եմ, միայն խնդիրը նրանումն է, որ քաղաքականությամբ տարիներ շարունակ զբաղվել են մարդիկ, ովքեր ազնիվ չեն եղել, պարկեշտ չեն եղել, իսկ քաղաքականությունը ենթադրում է և ազնվություն, և պարկեշտություն, և ճշտախոսություն։ Տեսեք, մարդիկ, ովքեր որոշակի փոքրիկ ինչ-որ կապիտալ ունեն, իրենց համախոհներ ունեն, նրանք փորձել են մշտապես մոլորության մեջ գտել, որովհետև ունեն հասարակական կազմակերպություն, որտեղից իրենք սնվում են, կամ ինչ-որ մարդ կուսակցություններ, կամ մի քիչ ավելի մեծ կուսակցություններ, ովքեր որ դրանց քաղաքականությամբ իրենք կերակրվում են, իրենք ազնիվ չեն հասարակության նկատմամբ։ Իսկ ինչ վերաբերում է հասարակությունը, ինքը պիտի հասկանա, եթե դու արժանապատվություն չունես, դեռ շոկի մեջ է հասարակությունը, թե չէ։ Գիտեք, ես դրան այսպես ասեմ, որ հասարակական այդ փոփոխությունները ըստ էության բավականին դանդաղ են տեղի ունենում, ոչ ցանկալի, բայց դանդաղ են տեղի ունենում։ Գիտակցության մարդիկը գալիս են, մենք չունենք այն ապելության այն գեներացված մասշտաբը, ինչ հիմա ավելին է, քան ասենք մեկ ամիս առաջ, եւ սա պրոցեսը գնում է ապելության իշխանությունների նկատմամբ, իհարկե միանշանակ իշխանությունների նկատմամբ, պրոցեսը դանդաղ է գնում, բայց գնում է, իսկ հիմա այսպես խնդիրը նրանումն է, որ իշխանությունների դավաճանական գործողությունները շատ արագ են ընթանում, իսկ հասարակության գիտակցությունը շատ դանդաղ է դրան մոտենում, որովհետև դրան կներեք, դրան գիտեք ինչն է խանգարում, նաև այս շոկային վիճակը, ասեմ ինչու, որովհետև միշտ մտածում ես, որ միգուցե ինչ-որ մի սահմանագիծ կա, որ այդ դրանից են կոմը իշխանությունները չեն անցնի, եւ սրանց դավաճանական գործողությունները այնքան արագ են տեղի ունենում եւ այնքան մասշտաբային են, որ ամեն անգամ ուղղակի դու զարմանում ես, թե լավ, սրանից հետո էլ ինչ պիտի անեն, կամ էլ ինչ պիտի անի Նիկոլը, որ մեր հասարակությունը իսկապես հասկանա, գիտակցի, որ մեզ համախմբում է պետք եւ միասնական ճակատով պայքարելու հնարավորություն։ Միգուցե նաեւ դա է խնդիրը, որովհետեւ մեր ամենօրյա լրա հոսը հագեցած է բացասական տեղեկատվությամբ, հա, սպանություններ, չգիտեմ, մահվան ելքով ավտովթարներ, տարածքային զիջումներ, սահմանային միջադեպեր, ամեն կորոնավիրուսային մահեր,
Կարծես թե այդ վատ տեղեկատվությունը դարձել է վիճակագրություն եւ սովորական է ընդունվում, արդեն սովորական քաղաքացին չի հասցնում ընկալել թե ինչքան վատ բան է տեղի ունենում Հայաստանի տարածքում։ Ի դեպ խոսեցինք ոստիկանապետության մասին, հա, ոստիկանների թվի, բայց տեսնում ենք, որ ինչքան շատանում է ոստիկանների թիվը, ինչքան ոստիկանները ագրեսիվ են ընդդիմության նկատմամբ, այդքան հանցագործությունների մակարդակը աճում է, ամեն օր սպանություններ են։ Բնականաբար դա այդպես պետք է տեղի ունենա, որովհետև բավական երկար ժամանակ է, արդեն տարիներ շարունակ այս ոստիկանությունը հեռացել է իր հիմնական գործառույթներից, հանցագործությունների նախական խումից եւ հանցագործությունների բացահայտումից։ Նրանց միակ նպատակը, գեր նպատակը դա ուղղակի այս իշխանություններին պահելն է, ուղղակի ներերություն եմ խնդրում Նիկոլի հետույքը գրկած ուղղակի մանան գալես, դա Վահեգազարյանի վերաբերում եւ մնացած բոլոր ուժային կառույցներին, որտեղ այս քաղաքական հետապնդումները, այս բռնաճնշումները մի նպատակ են հետապնդում, հնարավորինս տարանջատել, մասնատել, որ համախմբում չլինի։ Պատահական էր արդյոք Սևերի Սպիտակների բաժանը, հասարակությունը ասես մասնատել է, իհարկե պատահական չէր։ Պատահական էր արդյոք մեր Փարայխի ու հերոսական ճանապարհ անցած նախագահներին, նախագահ Քոչյանինի դեմս, որ 537 օր մարդը ապօրինի կալանքի տակ էր, պատահական էին մեր զինվորականներին, նախկին գեներալներին վարկաբեկելը, պատահական է արդյոք Արուշ Արուշանյանը այսօր բանտում գտնվելը, ոչ թե պատահականություններ չեն, Արմեն Չարչյանին, այո, այդքան կյանքեր, ես ուղղակի տեսեք, որ խոսում եք հասարակությունից, պարոն Շահյանը, սա ուղղակի վախացնելու, ինչպես նաև ինձ պարբերաբար, հա, ինձ ասում էին, այսպես ասում էր, դե քանի որ քրեական գործեր կար հարուցված, չեմ կարող հիմա ասել, որովհետև մարդիկ մի քիչ շատ պարկեշտ հարգալից են ինձ հետ վերաբերվել, ասում են՝ մի քննա դատի, ախպորպես խնդրում ենք, էլի գոնե դու էլ ասենք որևէ խնդիրներ չես ունենա։ Բառացի փոխանցում եմ այն, ինչ որ ինձ ասել։ Այսինքն քրեական գործը կարող է ջրվել։ Եվ քրեական գործերը կարող են ջրվել, դա չի վերաբերում նախաքննություն իրականացնող հենց կոնկրետ քննիչին, որ ասենք դրա մոտից նայ ինձ ասել, ասել են մարդիկ, որ դու մեզ սրան, այս կենթանուն մի քննա դա, ի՞նչ խնդիր ունես։ Հիմա խնդիրը նրանում է, որ իրենք փորձում են վախեցնել, եւ Արուշ Արուշանյանին վախեցրեցին, Արմեն Չարչյանին, այդ դոկտոր Մարթուն, հա, դոկտոր պրոֆեսոր Մարթուն, որ հազարավոր կյանքերը փրկել, այսօր կալանքի տակ է, սպանում, եթե այն դեպքում, երբ որ գրզոյի աղբերը օրը ցերեկով մարտա խփում, հա, եւ այդ գրավով արցակում է, հիմա սա ինչպես մեկնաբանել։ Մենք ունենք դատա իրավական որևէ համակարգ, ունենք ուժային կառույցներ, որոնք իսկապես ծառայելու են մարդու, քաղաքացու իրավունքների պաշտպանությանը, ծառայում են արդյոք, չէ՞, չեն ծառայում, սա ծառայում են ուղղակի այս կենթանուն են ծառայում։ Եվ քանի դեռ շարունակվելու է սա, մենք նկատի ունեմ, քանի դեռ մենք միասնական ճակատով հանդես չենք եկել, իսկ փորձելու են շարունակել, բայց ես վստահաբար ասում եմ, որ սա այս իշխանություններին շատ կարճ ժամանակահատված է մնացել։ Հանրավանքի ժամանակ նշվեց շաբաթներ, ամիսներ, հա, ինչի՞ է գալիս այդ վստահությունը, պարոն Շիրին։ Գիտեք, ես այսպես ասեմ, միգուցե նաև շատ ես ինֆորմացված չեմ, չեմ կարող այդքան ինֆորմացված լինել, տեսեք, նաև այդ հարցը, որ տվեցիք, հա, նաև շշափում էր, թե նախագահ Քոչյան, եթե գիտի ինչա լինելու, ոնցա լինելու, այսպես ասած, ինչի՞ չի ասում։ Ես էլ իրավունք չունեմ իմանալու այն ամենը, ինչ գիտի նախագահ Քոչարյանը։ Եթե ես վստահում եմ, եթե ես ընդունել եմ եւ պարտորեն ասում եմ, որ այո, մեզ պիտի առաջնորդի նախագահ Քոչարյանը, ուրեմն մենք պիտի չտրտընջանք, ուրեմն մենք պիտի հետևենք մեր առաջնորդին։ Մենք պիտի կարողանանք կազմակերպել առանց տրտընջալու եւ ցանկացած օր, ցանկացած պարագայում, հա, ցանկացած օր, ցանկացած ժամի հնարավոր են ուղակի ակտիվ դիմադրություն այս իշխանություններին։ Մենք դրան պետք է պատրաստ լինենք։ Ի դեպ, իշխանություններն էլ ամեն օր կարծես առիթ տալիս են, հա, նման գործողությունների գնալու, այսինքն ակտիվ դիմադրական շարժման։
Այսօր կարծես առիթը այդ ճանապարհի զիջումն էր եւ սարսափով շատերը սպասում են թե երկրորդ օրը ինչ է լինելու, երրորդ օրը ինչ է լինելու, այսինքն ինչ են գնալու այս իշխանությունները։ Մենք պիտի չսպասենք։ Այո, իսկապես ցավոտ խնդիրների, այսինքն ցավոտ զիջումների, տեսեք պատերազմի ժամանակ Նիկոլը ըստ էության ես դրա մասին նաեւ գրառում արեցի, երբ որ հայտարարեց քաղաքացիություն էր դիմում, ասում է որ հասարակությունը մենք պատրաստ ենք, մեր ժողովուրդը պատրաստ է ցավոտ զիջումների։ Այո, պատրաստ է ցավոտ զիջումների, պատրաստ ենք արդյունք կապիտուլացիայի, ոչ պատրաստ չենք։ Ես այդ ժամանակ միանգամից ասեցի, սա տանելու է կապիտուլացիայի, սրանք հետևողականները պատերազմի ժամանակ դեռևս, այո, պատերազմի դեռևս կապիտուլացիայի այդ ակտը համաձայնագիր թե հայտարարությունը դեռևս ստորագրված չէր, բայց ինձ համար համինայն դեպս ես նմանատիպ գրառումներ արել եմ, ինձ համար արդեն պատրաստ էր, որ ինքը տանելու է կապիտուլացիայի։ Այսինքն սա մենքան ինքը, եթե ուշադիր հետևում ես Նիկոլի խոսքին, ակնհայտ է դառնում նրա գործողությունը հետագա քայլերը։ Այսինքն ինչ ասում է, լինում է ուղիղ հակառակը, նման վիճակագրություն կամ շատ դեպքերում ուղիղ հակառակը, կամ ինքը արդեն իսկ նախապես տրամադրում է հասարակությանը, որ այո, ես պիտի գնամ։ Տեսեք, խոսում են ճանապարհների ինչ որ, չգիտեմ, անվտանգության մասին, ապա շրջափակման մասին են խոսում, բայց այն տարաշրջան բացելու մասին։ Այո, էդել այն ժամանակահատված հակադրվում է նաև Գորիս կապան ճանապարհը։ Դու խոսում ես ճանապարհների բացման, ապա շրջափակման մասին, երբ որ քո տարածքում արդեն ճանապարհներ են փակվում։ Ինչպես հավատանք, որ դու կարող ես այդ ճանապարհները իսկապես բացվեն եւ այդ ճանապարհների բացումը արդյոք նպաստավոր է լինելու մեզ համար, հայի համար։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ ոչ, որովհետեւ քաղաքացիությունից են խոսում, Շուշիում խաղաղ բնակիչ են, Շուշիի մերձակայքում խաղաղ բնակիչ են սպանում ադրբեջանցիները, որով դա գալիս է նաև նրանից, որ այս իշխանությունները իդեմս Նիկոլի իրենք շատ վախեցած են Ալիևից եւ նրա բրունս թափ տվեց, մատ թափ տվեց, հա սրան եւ ասեց, որ ըստ էության պահանջ ներկայացրել, որ հանկարծ ոտը չերևա Արցախում, եւ նրանից հետո ինքը գնացել է ազգային ժողովի թիվ 1 ամբիոնում կանգնում, ասում է, երբ որ նպատակը հարմար կգտնենք, այդպիսի ոչնչությունն ասի այդ նմանատիպ հայտարարություն ինչ է նշանակում, երբ որ նպատակը հարմար կգտնենք։ Գիտեք, մի անգամ նախագահ Քոչյանը հստակ ասեց, պետք է վախենալ այն իշխանություններից, ովքեր իրենց վրայից, իրենց ուսերից դեն կշպրտեն, ասենք, Արցախը, իրենք պատասխանատվություն չեն վերցնի Արցախի համար։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը հենց առաջիսկ օրերից պատասխանատվություն չվերցրեց Արցախի համար, ասաց ռուսներին, ասաց ռուսներին դիմեք, ինչ կա։ Մինչ պատերազմը, մինչ պատերազմն արդեն ինքն ասում է, որ ես ընտրված եմ Հայաստանում, Արցախի իշխանությունները ընտրվել են այնտեղ, իրենք ինձ ձայն չեն տվել, հետևաբար իրենք պիտի որոշեն իրենց ճակատագիրը։ Սա շատ վտանգավոր ուղերձ է դեռևս մինչև պատերազմը։ Իսկ ինչ վերաբերում է պատերազմին, գիտեք, ես վստահաբար ասում եմ, սա հետևողականորեն եւ պլանավորված պատերազմ է, եւ ընդ որում պարտություններ պլանավորված էր։ Պատահական չէր սեպտեմբերի 27-ին, երբ որ ինքը ազգային ժողովում ասեց, անկախ ելքից ինչ էլ պատահի, եկեք պայմանավորվենք, որ մենք մեզ պարտված չենք զգալու։ Այսինքն ինքը արդեն իսկ հասարակությանը պատրաստում էր, իր քայլարաստներ, այսպես ասած, պատրաստ էին պարտության, իրենք պատրաստում էին նաև հասարակությանը, ինչի որ ի վերջո պիտի բերեին հանգեցնեին։ Ասեմ, որ աշխարհում նման երկիր գոյություն չունի, երբ որ պարտված իշխանությունը հանգիստ կարողանում է էկրանի առաջ նստել եւ իր պարտությունները որպես հպարտություն ներկայացնել։ Սա ուղղակի աբսուրդ է եւ շատերը ծապահար են։ Պարոն Շիրինյան, խոսեցիք պատերազմի մասին, հիմա խոսվում է քնիչ հանձնաժողով ստեղծելու մասին, որ պետք է ստեղծվի, որպեսզի պատասխաններ ստանան քրեական գործեր կան զինվորականների վրա հազարի հասնող, այդ մասին Փաշինյանն է ասում։ Դուք հավատում եք, որ այս իշխանությունների օրոք հասարակությունը կստանա այն հարցերի պատասխանները, որոնք առաջացել են պատերազմի ընթացքում։ Միանշանակ ոչ։ Քնիչ հանձնաժողովը եթե անգամ ձևավորվի, որը մի փոքր կասկածում եմ, բայց ինքը ուղղակի իմիտացիա է լինելու, այսինքն ձգձգվելու ամիսներով, տարիներով, եթե իհարկե այս իշխանությունները մնան, որը ես վստահ եմ չեն լինելու, եւ նրանք հստակ պատասխան չեն տալու։ Հասարակությունը ի վերջո այս քնիչ հանձնաժողովով որևէ պատասխան չի ստանում։ Միգուցե նաև մասնակի ինչ որ բաներ կարողանան հայթայթել,
այն ամենի մասին ինչ որ մենք դեռևս չգիտեինք, բայց ամբողջական պատկերացում չի կարող լինել։ Ինչի համար է ուզում նաև չնայած Սահմանադրական սահմանադրությունը դա թույլ չի տալիս, բայց ինքը ուզում է ներգրավել նաև իր համար ցանկալի մարդկանց այդ հանձնաժողովում։ Եթե դու խնդիր չունես, եթե իսկապես պետք է անհրաժեշտ է, որ մենք պարզաբանենք եւ հայտնաբերենք այն թերացումները կամ այն դավաճանական գործողությունները, որի արդյունքում մենք պարտություն կրեցինք, այդ դեպքում ինչի համար ես ուզում որոշակի տենց համամասնությունը քննիչ հանձնաժողովում փոխելու։ Ոչ չի լինի։ Մենք կարող ենք հստակ պատասխան ստանալ այդ ամենի մասին, երբ որ իշխանապողություն տեղի կունենա, մենք կարող ենք հստակ պատասխան ստանալ, երբ որ կհարուցվի քրեական գործ եւ քրեական գործի շրջանակներում, որտեղ քրեական գործը ինքը պիտի նաեւ սպառիչ բազմակողմանիությունը, օբյեկտիվությունը, լրիվությունը ապահովելու պարագայում մենք կարողանանք այդ հարցերի պատասխանները ստանալ։ Բայց այսօր հասկանում եք, մենք պարզ տրամաբանությունը եւ գործողությունների ողջ շղթան ցույց է տալիս, որ իսկապես պարտությունը միտումնավոր էր, մեր բանակը իսկապես կարող էր, ի վիճակի էր։ Մենք ունենք զինվորականները, որ իրենք ասեն, բոլոր այդ տարածքները անգիր գիտեին, այն հատվածները, որտեղ որ ադրբեջանցիներ հնարավորություն էր ստեղծվել ճեղքելու, ոչ մի դիմադրողական, ասենք, շղթաներ չստեղծվեցին, չմատակարարվեց, լրահամալուրումը տեղի չունեցավ, զինվորը մենակ մնաց։ Եվ նաև պիտի տեսեք կամաց-կամաց նաև մեր ցավոք սրտի որդեգորիս ծնողներ, իրենք քարացած են, իսկապես քարացած են, որովհետև իրենք չեն կարողանում պատկերացնել, չեն ուզում դեռևս հասկանալ, որ իրենց երեխաները, ինչպես Աննա Հակոբյաններ ասում, հանուն ոչնչի են զոհվել, քարացած վիճակում են գտնվում, բայց քանի որ Նիկոլ Փաշինյանը թասիբով այսպես ասած տղա է, կինն ասել էր, որ պիտի զինվորները զոհվել են հանուն ոչնչի, եւ ըստ էության եւս 5000 երեխայի մատաղ արեց հանուն ոչնչի։ Կորուստ տարածքային կորուստներ, մարդկային կորուստներ, արժանապատվության կորուստ, եւ քանի դեռ այս իշխանությունները կան, նմանատիպ կորուստները մենք շատ ենք ունենալու։ Այդ ամենով հանդերձ տեսեք, շատերը, ովքեր կողմ են Նիկոլ Փաշինյանին, ասում են, ճիշտ է, ունեցել են կորուստներ մարդկային, տարածքային, Հայաստանից են տարածքներ կորցնում, իրավիճակը վատ է, անվտանգություն չկա եւ ինքնիշխանություն չկա, բայց լավ է, որ նախկինները չկան, որովհետեւ նախկինների համակարգը, որը շատ-շատ էր էլի կննատատում էին, ասենք օլիգարխիկ, դուք էլ անդրադարձակ միջալյուց հանրահավաքի ընթացքում, կոռուպցիա եւ այլն, բայց հիմա մենք կարծես տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի ստեղծած համակարգը նույն օլիգարխիկ համակարգն է, նույն օլիգարխներով, կոռուպցիայի մասին բազմաթիվ արդեն քեյսեր կան մամուլում հրապարակված, թե ինչ կոռուպցիոն գործարքների մեջ են այս կամ այն բարձրաստիճան պաշտոնյաները։ Սա ինչպես են կարողանում որպես ժողովրդական բաստիոն ներկայացնել հանրությանը, որ մարդիկ հավատում են, որ հիմա իրոք կոռուպցիա չկա, չգիտեմ, օլիգարխիա չկա եւ այլն։ Գիտեք, հանրահավաքի ժամանակ, եթե ես փորձեի այդ բոլոր կոռուպցիոն դրսևորումներին անդրադառնալ, հանրահավաքին որևէ մեկ այլևս ելույթ չէր ունենալու, որտեղ ժամանակային առումով դա այդ հնարավորությունը չէր տալ։ Այն ինչ որ ես թվարկեցի, իսկապես դա ընդամենը 1% է չէր կազմում այդ կոռուպցիոն դրսևորումների։ Այո, 2018 թվականից հետո կոռուպցիոն դրսևորումները, կոռուպցիան ավելի համակարգված եւ ինստիտուցիոնալ դարձավ այլևս։ Եթե խոսում ես, գիտեք, իրենք անընդհատ մերկապարանոց այսպես հայտարարություններ են արել եւ նախկիններին մեղադրել են կոռուպցիայի մեջ, թալանի մեջ, լավ թալանել են, լավ կոռումպացված են եղել, բայց 3.5 տարի է արդեն, 3.5 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այս իշխանությունները, այս ուժային կառույցները, երբ որ հլու հնազանդ իրեն ծառայում են, բայց մի կոռուպցիոն դրսևորման դեպք, հա, մի հատ կոռուպցիոն հանցագործության բացահայտում հնարավոր չէ բերել եւ մեր աչքը մցնել։ Միգուցե պայմանավորվել են, պարոն Փաշինյանը, չգիտեմ, օլիգարխների հետ օրինակ։ Չէ, ոչ թե խնդիրը միայն օլիգարխների, հիմա տեսեք, ինքը սարքում է իր օլիգարխիան, ասեն, հա, այնպեսի են դենց աստիճանի հասել, եւ նրանք ոչ օլիգարխները շատ ոգևորված են, նրանց պետություն, պետականություն այդպիսի հասկացողություններ գոյություն չունի։ Եթե սովորական հասարակ քաղաքացին մտածում է, այն դենց ստամոքսով մտածող մարդկանց մասին է խոսքը, մտածում են իրենց ստամոքսը այսօր կերակրելու համար, այդ կարգի օլիգարխները իրենց մտածում են իրենց միլիոնները ավելացնելու մասին, իրենց համար պետություն որպես այդպիսին գոյ
գոյություն չունի, նրանք արժանապատվություն չունեցող մարդիկ են, այն մարդիկ դա վերաբերում է նրանց մենք բոլորին, ովքեր որ ասում են այս սահմանները բացելուց հետո մենք մեր հարևանների հետ կարող ենք նորմալ ինչ-որ բարեկամական հարաբերություններ ստեղծել, մարդիկ մահանում են, գնա մեկի կողնել դու ինքդ մի հատ գնացեք կանգնեք, մի հատ ճակատիցդ խփեն, որ մենք մեր սիրտը հովանա, որ քո նման տահակ օլիգարխին սատկացրեցին ընդդեմ, որ հիմա դու բերել ես հասարակությանը մոլորության մեջ ես գցում։ Այո, խայտառակ վիճակի մեջ է, հա կոռուպցիան համատարած է բոլոր ոլորտներում, գրեթե բոլոր ոլորտներում, այսինքն այն աստիճանի հասել, որ անգամ իրենք ստիպված են լինում որոշակի կոռուպցիոն հանցագործություններ բացահայտել, որտեվ այլևս անհնար է, բայց ես ձեզ վստահեցնում եմ, իշխանապողությունից հետո մեր հասարակությունը սիրում է, որ հանցագործները պատժվում են, դա շատ լավ է, այո, իշխանապողությունից հետո շատ կոռուպցիոն դրսևորումներ կբացահայտեն, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ այո, իշխանապողությունից հետո շատ շատ են դատարանի առաջ կանգնելու, շատ շատ են կուլակաթափ լինելու, ոչ թե կուլակաթափ, ես կուլակաթափ ասոցիացիա, մի քիչ այլ ասոցիացիաներ, չէ, ոչ թե ես դրա համար եմ բառը ուզում շտկել, ոչ թե կուլակաթափ լինելու, այլ նրանք, ովքեր որ ապօրինաբար այս ժամանակահատվածում հարստացան, այդ դրանց ուղակի քոքը կտրվելու է։ Դե պաշտոնյաներ են այդ հարստացողները, տարօրինակ զուգադիպության։ Միանշանակ մարդիկ, ովքեր, որ գիտեք, տարբեր մարդկանց փորձում են մեղադրել, թե քեզ որտեղից գումարներ, քեզ որտեղից դու, մարդիկ աշխատել են, ստեղծել են իրանց համար, բարիք են ստեղծել 10 տարուց, 11 տարուց ավել, օրինակ ես որ գործարարությամբ եմ զբաղվել, հա, լինում է նաև այդպիսի հայտարարիչը, որ ներկայացեցի, նաև այդպիսի խոսակ, քեզ որտեղից այդքան գումար։ Պաշտոնը թողնելուց հետո 11 տարի է գործարարությամբ եմ զբաղվում եւ ընդ որում ոչ Հայաստանի Հանրապետությունում, դրսում։ Եվ եթե ես կարողացել եմ դրսում ինչ-որ բան ստեղծել, բարիք ստեղծել, ես կարողանում եմ, չեմ ուզում իմ երկիրը լքել, այլ ընդհակառակ այդ գումարները բերում եմ Հայաստան, դրա համար պետքա շնորհակալ լինել։ Բայց ես չեմ կարողանում հասկանալ այն մարդկանց, որով անընդհատ, հա, առանց ընդհատումների իրանք զբաղեցել են բարձր պաշտոններ, պետական պաշտոններ են զբաղեցել եւ իրանք դղյակատեր են դարձել։ Ինչպես եք դարձել, այ հասարակությունը ես դրա վրա պիտի ուշադրություն դարձնի։ Դու ասում ես, որ մեր պիտի կտրվենք օլիգարխիայից, պետքա կտրվենք ազգային ժողովում, պետքա օլիգարխներ չլինեն, ազգային ժողովում թալանչիներ պետքա, հələ մի հատ ցուցակ կտնայի։ Օլիգարխել ունես նախքին մեղադրվող, որին ասում են բանակը թալանելու համար Գագիկ Մելքոնյանի նման մեկը, որը ինքը եղել է պատասխանատու բանալիկի համար, քո ցուցակով դարձել ազգային ժողովի պատգամավոր համարի միջալոց։ Իհարկե մատակարարման, այո, իսկ դրա համար ասենք ավելի պատկերավոր լինելու համար միշտ ասեմ, որ ինքը պահեստապետն է, առանց իր իմացության որևէ Նիկոլս Փաշինյանի սիրած, ասենք Մայկա Տրուսիկ ոչ կարող էր աչ ծախվել, ոչ ասենք ձախ։ Բնականաբար ինքը տեղյակ է եղել։ Մեղադրում եք մարդկանց թալանի մեջ, բայց այդ թալանչիները ըստ էության ձեր ցուցակով հայտնվում են ազգային ժողովում։ Բա հասարակության էլ ինչպես ներկայացնենք ճշմարտությունը։ Համոզել երբեք չեմ փորձելու համոզել։ Խնդրել երբեք չեմ փորձելու որևէ մեկին խնդրել։ Ունես արժանապատվություն, ունես ինքնասիրություն, հայ ես քո մեջ ինքը, քո գեներով հայ ես քեզ զգում։ Ուզում ես, որ մենք կարողանանք այս իրավիճակից դուրս գալ, ուրեմն համախմբիր, ուրեմն եկեք միասնական ճակատով բոլորս պայքարենք։ Հակառակ դեպքում ես համոզենք հասարակության, ինչի համոզեմ։ Եթե ինքը իր մեջ, իր տեսակի մեջ ինքը հայ չի, եթե պետականությունն ու պետականությունը պետություն ունենալ չունենալու խնդիրն է։ Այո, մենք այլևս տալիս ենք, մենք պետություն, որ որպես այդպեսին մի ասենց ասեմ, հա, դե ֆակտո արդեն կորցրել ենք, մնացել է դե յուրե կորցնելը։ Հուսանք, որ դրան չենք հասնի, պարոն Շիրինյան։ Մենք պետք է թույլ չտանք, ներողություն եմ խնդրում, այո, իսկապես ես հասարակությանը ուղակի մեկ անգամ եւս կոչ եմ անում, սթափվել ավելի սառը դատողությամբ եւ բանականությամբ, մենք կարողանանք մեկ միասնական ճակատով հանդես գալ եւ ընդ որում ներողություն, այսինքն նաեւ հանրահավաքի ժամանակ հենց նախագահ Քոչարյանը միջև այդ որ ասում էին, հա, նախագահ ինքն ասեց, որ ես ձեր ոչ միայն ձեր կողքին եմ, եթե անհրաժեշտություն լինի պայքարը շարունակել բարիկադներում, այլ ես կլինեմ առաջամարտիկը, ես կլինեմ ձեզ առաջնորդողը, դանից ավելին էլ ինչ եք ուզում։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք Հայաստան Դաշնքի անդամ Գնդապետ Սայաթ Շիրինյանին, կհանդիպենք։